որովհետև գիտեք, մենք ամբիցիաներով կամ չէ բանով չենք տարապում, որ ինչ-որ մի բան ենք անում, ուրեմն բոլորը պետքական մեզ։ Նա քրտիշ չկա։ Մենք բոլորին հարգում ենք, որևէ մեկին վիրավորական արտահայտություններով կամ մականուններով չենք կպցնում, եւ իշխանությանը, եւ ընդդիմությանը։ Մենք ուզում ենք զեորել նոր մշակույթ, քաղաքական մշակույթ, որ նույնիսկ ամենասուր քննադատությունների ժամանակ երբևիցե չմտնենք վիրավորական դաշտ, մարդկանց այդ ձեռարնոցներն ու հայհոյորները ավարտենք, իսկ արդեն ով կգա կմիանա, ինչպիսի շարժում կդառնա, ժամանակը ցույց կտա։ Այս շարժումները ու քաղաքական գործունեությունները մեկ օրում կամ մեկ ժամվա համար չեն արվում։ Մենք ունենք երկարատև պլանավորում։ Մեր հետագա քայլերը, առաջին քայլը առաջի հանրահավաքներ, մենք սկսում ենք հանրահավաքների շարք եւ մոտակա ժամանակներում երևի թե 2 օրից ըստ երկրորդ հաջորդ ակցիան ինչ ենք անելու, որտեղ ենք անելու եւ ինչպես։ Մենք աշխատում ենք բաց թափանցիկ որևէ ինչ-որ կուլուարային խնդիրներ կամ խոսակցություններ չունենք։ Իսկ քաղաքական ուժերից էլ վերեմասում ոչ ենք անում, որ բոլորն էլ իրանց հնարավորությունները մասնակցեն, իրականացնեն համանդրական իրենց իրավունքը օրենքի շրջանակում։ Մյուս քաղաքական ուժերի հանրահավաքներին կտեսնենք ձեզ։ Ես երևի թե Հայաստանում չի եղել մի հանրահավաքը, երբ ասեմ, չի, կասենք, ոմանք կասեն։ Ուրեմն ասեմ, երբևէ չի եղել մի ընդդիմադիր հավաք, որին ես որպես քաղաքացի չեմ մասնակցել։ Սկսած դաշնակցության հանրահավաքից, երբ որ շատ մարդկանց բերում են ընդհանրել կանչություն։ Ես միշտ ամենտեղ եղել եմ, ով չի գալի, ով իտ ասած մեր ակցիաների, հիմա ես ինչ ասեմ։ Իսկ դուք հրավիրել էիք Օրինա Սարոյանին, Ռոբերտ Քոչարյանին, ի՞նչ է պատճառը, որ ոչ ոք չի եղել։ Անհատապես որևէ քաղաքական հերավորություն, շարժվում ենք աճ մայթով, ժողովուրդ։ Աճ մայթով։ Դա իրաց։ Դա ես կարծում եմ ուղի հարց պետք է ինչի Նիկոլ Փաշինյանին, որը ինքը պետք է պատասխան, ինքը պատրաստվի։ Բնականաբար մենք ակնկալիքներ չունենք, որ այսօր այս հավաքից հետո Նիկոլ Փաշինյանը ճանաչենք։ Այս հայտան ենք գնում։ Դառնում ենք այս հայտով։ Այսքան ձեր առաջին ակցիան եւ պատրաստվում են շարունակականներ։ Ինչ թվով եք պայքարելու։ Բոլոր օրենքով սահմանված ես Հայաստանի Հանրապետության սահմանված հնարավորություն։ Կարծես 2018-ի մեթոդով ենք իրականացնում։ Նշում եմ, որ փողոցը եկել է շատ, փողոցը պետք է հեռանա։ Ինչու՞ է պայքարելու։ Ոչ, ես համանական համարում եմ, որ Նիկոլ Փաշինյանը վերցրել է փողոցի զայնին ցելով պահանջում է։ Նիկոլ Փաշինյանը բավականին ժամանակ առաջ հայտարարել է, որ տանկեր եւ ավտոմատներ չի հանել։ Ինչպես ասում են, այստեղ ոչ տանկեր կան, ոչ ավտոմատներ։ Եվ դեռևս կարելի է ասել, որ ամեն ինչ ընթանում է նորմալ ուղով, սակայն մենք չգիտենք, որ շատ բազմաթիվ շատ ժողովուրդ հավաքվեց, դա ինչ իրավիճակ կլինի։ Մի մոմենտ կանգնենք, ժողովուրդը մոտենա։ Պարոն Բաբայան, մասնակիցների քանակը ձեզ բավարարեց, այս սպասումները արդարացվեցին թե ոչ։ Մի բան շատ կարևոր բան ասեմ, էլի։ Բոլորը ում հարց են տվել ինձ, հա, ասում են, ինչքան մարդ եք տեսնում, որ կա կամ պատկերացնում։ Ես այդ հարցը ոչինչ տվել եմ, ոչ էլ պատասխանել եմ, ոչ էլ առաջարկում եմ դուք տակ։ Մեր մարդը, քաղաքացին, նույնիսկ մեկ մարդը ունի հավասար իրավունքներ, ինչ որ վարչապետը, ինչ որ ես, ինչ որ մեր քաղաքական ոստիկանը։ Եվ մարդկանց հաշվելը թարգ է, ժողովուրդ։ 20 հոգիա, 30 հոգիա, 50 հոգիա, 10,000 հոգիա մարդը մնում է մարդ եւ հասարակությունը իրավունք ունի կարծիքները հայտարարել։ Եթե դուք իս ես որևէ բանից չեմ կաշկանդվում, որովհետև իմ խնդիրը ոչ թե մարդկանց հավաքելն է, ինչ որ չգիտեմ, ինքան պատակ քաղաքական։ Մենք ուսակցություն ենք ունենք իրավունք մտածելու, հարաբերական արտահայտելու եւ փորձում ենք աշխատել։ Հիմա մենք ստեղ ծանոթացել ենք շատ նոր մարդկանց հետ, որոնք կարողանալու են գնա։
դա ժամանակը կերել է, որ ենք մեր հուշակությունները կամ վերջությունները Ah!